Ինձ ասա գիտես թե ինչ կլնի հետոն, ճամփ են երկար բայց հարթա բետոն, ասա աչդ քաշածա թե քաշած նիտոն, ժամը թաշվածա թե ժամը նիկոն, աչկերդ բռնումա աչկերս նիկոն, թե մերդ մոտես վերս ծխի պիպոն, ինձ ես ռեպը տանումա քեզ բերում իմ կոմ, տենում կադրերը ճոգում եմ հետոն քո, քեզ ներկոմ բեր մետ կոմ, պիտի ներքո, ձենս էտ կոմ, ձենս երքով, ռեպը են կոմ, տեսքով, մեր տեսքով, չգրես քով, եթե ես կամ է են կոմ, նույն դեմքով, նոր դեպքով, կպանք հերթով, կգանք ետ կոմ, նոր հետքով, մեր ձերքով, լիք երքով, գնաց են կոմ, ես կարքով, լսի ռեպ բազա երքով, ես արեպը մա ֆակակը լսես ֆակ դիրով շի ֆակ դետ աշկերը պակակը ժդերում ըս թուպակա կու միրը դե թուտակա եթե կո տակը թակա մենք ես ասում ենք պակա ճիշտ մուզիկ կակա կո վախնանցել ակակա թե թունես ես էլ հակալ են շորերս է հակա դու հակար հաստատ իմ ասածը պաստա ստիլս քեզի պաստամ կո ստիլը կոպի պաստա սպասեմ բիտը բաստա եկը ձենիցս բաստան ես խաղում անեմ տաշտան տակս ես պիտակ տաշկա մենք ուրետում ենք կաշկա շարժում ենք լիքը բաշկա փոշու պես պիտակ մաշկա ասացից մեջ է կաշկա բե իմ ստիլը տիկի տակա բայց բիկի տակա փոքրուց է բիկի փակա ով գիդի լավա ժամերն էլ տիկ տակա կանաշ տիկ տակա ջեբս ինչա մեջը թեման փակա եղս ուտը գելս ես ձենս քոքի հերու կոկից մոգից ռեպը կոկիկ մոգիկ տալի տոկի մոգի լսի ռեպը թոքիս արի մի քիշ մոտիկ կես սուստամի մոգիս ե քոքի մաշտի մեջ բեսան բրատան կեղտոտ ռեպանք ու տղեք լսի բարձր Հայաստան շարժի մեր էտ ավասար որտև լավասաղ վարակում ենք ամացան սերս իմա գավազան սուսեմ ռեպը տոպ տազան մեկը մեկից է գազան հիմա մեկից է հազար ծուխն է մեջը ստազվա վետիս կածն է յազված ախես պչեց ու հազած շինել ստե է բազար բամբա սողաստ է մասան հիմա է մեծա մասան մեկը մեկին է թարսած ծուխը ու լիկը բասը սպասի եսա ես հասա հանում եմ իրեք կազար մանները պեջի վրազար աստ կգանք բեկա հաստատ նենցա որ կանանք ռազգանք